Բարև ձեզ, MJ News տեղեկատվական հաղորդման ժամը, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Արտահոսք ռուս-ամերիկյան փաստաթղթերից։ Ամերիկյան հատուկ ջոկատայինները Սիրիայում ոչնչացրել են ահաբեկիչների պարագլխին։ Հայաստանի և Թուրքիայի բանակցիները կհանդիպեն Վիեննայում։ Ադրբեջանը Հայաստանին մեղադրում է նախապայմանների մեջ։ Ռուսաստանը երրորդն է Հայաստանին վտանգ ներկայացնողների թվում։ Կիևում Թուրքիայի և Ուկրաինայի միջև ազատ առևտրի համաձայնագիր է ստորագրվել։ Ամերիկայի նախագահ Ջո Բայդենը Ֆրանսիայի պաշտոնակից Էմանուել Մակրոնի հետ քննարկել է Ուկրաինայի շուրջ իրադրությունը։ Այդ մասին հաղորդել է Սպիտակ տունը։ Նախագահ Ջո Բայդենը այսօր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ խոսել է Ուկրաինայի սահմանին ռուսական զորքերի շարունակվող ավելացման առիթով, ասվում է մամուլի տեղեկագրում։ Երկու ղեկավարները հաստատել են աջակցությունը Ուկրաինայի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, քննարկել դիվանագիտական շփումները և Ռուսաստանի համար արագ ու խիստ տնտեսական ծախսերի պատրաստումը Ուկրաինայի շուրջ իրադրության վատարացման դեպքում, ավելել են Սպիտակ տանը։ Նախագահ Բայդենը և նախագահ Մակրոնը պայմանավորվել են, որ իրենց թիմերը կմնան սերտ շփման մեջ, այդ թվում ՆԱՏՕ-ի գծով դաշնակիցների և Եվրամիության գործընկերների հետ կոնսուլտացիաների շրջանակներում։ Կոնգրեսի Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը մոտ է Ռուսաստանի դեմ կանխարգելիչ պատժամիջոցներ ներդնելու երկուսակցական համաձայնությանը։ Այդ մասին հայտարարել է սենատոր Ջին Շահինը. «Մենք շատ մոտ ենք Սենատի նախագահի և ավագ հանրապետականների միջև համաձայնության օրինագծի շուրջ, որը նախատեսում է պատժամիջոցներ Ռուսաստանի ագրեսիվ վարքի պատճառով», ասել է Շահինը։ Հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը ավելի վաղ հայտնել էր, թե որոշ պատժամիջոցներ կարող են ներդրվել մինչև Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա։ CNN հեռուստաընկերության նախագահ Ջեֆ Զաքերը հայտարարել է պաշտոնը լքելու մասին, որպես հեռանալու պատճառ նա տեղեկացրել է, որ ժամանակին ղեկավարությունը չի հայտնել գործընկերուհու հետ իր հարաբերությունների մասին։ Թեպետ նա չի հստակեցրել, թե ով է այդ գործընկերը, սակայն CNN-ը հայտնում է, որ խոսքը նրա ավելի քան 20 տարվա հավատարիմ գործընկերոջ Ալիսոն Գոլստի մասին է։ Նրանք 1998 թվականին միասին սկսել են աշխատել NBC-ում։ Երբ 2013 թվականին Զաքերը տեղափոխվեց CNN, Գոլստը նրա ընդունած առաջին աշխատակիցներից էր, վերջինս ներկայում զբաղեցնում է հեռուստաընկերության գործադիր, փոխնախագահի և մարքեթինգի ղեկավարի պաշտոնը։ Սիրիայում ոչնչացրել են ահաբեկիչների պարագլխին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ Իսլամական պետության առաջնորդ Աբու Աբրահիմ Ալ-Հաշիմի Ալ-Քուրաշին սպանվել է Սիրիայում ամերիկյան հատուկ ջոկատայինների հարձակման արդյունքում։ Հատուկ հայտարարությամբ Բայդենը նշում է, որ Սիրիայի հյուսիս արևմուտքում հակաահաբեկչական գործողությունն իրականացվել է հաջողությամբ և որ ներգրավված բոլոր ամերիկյան զորքերը ապահով վերադարձել են։ Թեմայի վերաբերյալ Սպիտակ տան ղեկավարը խոստանում է մանրամասներ ներկայացնել օրվա ընթացքում։ Պենտագոնն ավելի վաղ հաստատել էր հատուկ գործողությունների մասին տեղեկությունները, սակայն թիրախը չէր բացահայտել։ Associated Press-ը վկայ կոչելով դեպքի վայրում գտնվող ականատեսներին հաղորդում է, որ 13 մարտ, այդ թվում 6 երեխա և 4 կին, ավել է ավելի քան 2 ժամ տևած հարձակման հետևանքով։ Միացյալ Նահանգների զինված ուժերը հաջողությամբ վերացրել են աշխարհին սպառնացող խոշոր ահաբեկչական վտանգը՝ Դաեշի համաշխարհային առաջնորդ Աբու Իբրահիմ Ալ-Հաշիմի Ալ-Քուրաշին։ Բայդենի խոսքով գործողությունը ամենամեծ հարվածն է հասցրել իբ ջիհադիստական կազմակերպությանը այն բանից հետո, երբ Քուրաշիի նախորդը, առավել հայտնի Աբու Բաքր Ալ-Բաղդադին, 2019 թվականին սպանվեց նույն սիրիական Ադլիբում ամերիկյան հրամանատարական հարձակման ժամանակ։ Բայդենի խոսքով ինքը հրամայել էր զորքերին գրոհել, այլ ոչ թե պարզապես ռմբակոծել տունը, որտեղ գտնվում էր իբ առաջնորդը, որպիսի նվազագույնի հասցնի զոհերի թիվը քաղաքացիական բնակչության շրջանում, թեև դա նշանակում է շատ ավելի մեծ վտանգ մեր սեփական ժողովրդի համար։ Տանակային ընտանիքներ, այդ թվում երեխաներ, և երբ մեր զորքերը մոտեցան, որպիսի բռնեն ահաբեկչին, հուսահատ վախկոտության վերջին գործողության ժամանակ, առանց հաշվի առնելու իր ընտանիքի կամ շենքում գտնվող մյուսների կյանքը, նա որոշեց պայթեցնել
ձայնելինքներ են, ասել է Բայդենը։ Քուրաշին ոչ միայն ակտիվացրել է մահապարտի գոտին, որպեսզի ինքնասպան լինի, այլև պայթեցրել է Աթմե քաղաքում իր առանձնատան ողջ երրորդարկը, ասել է Բայդենը, իր հետ տանելով իր ընտանիքի մի քանի անդամների։ Թուրքմենական մեծամասնությամբ Թալաֆար քաղաքից Իրաքցի Քուրաշին հայտնի էր նաև որպես Ամիր Մուհամմեդ Սայիդ Աբդ Ալ-Ռահման Ալ-Մաուլա։ Նա փոխարիներ էր Բաղդադին նրա մահից հետո։ Դաշնային կառավարությունը $10 միլիոն պարգև էր առաջարկել աշխարհում ամենահետախուզվող Քուրաշիի մասին տեղեկատվության համար։ Մարդու իրավունքների սիրիական դիտորդական խմբի ղեկավար Ռամի Աբդել Ռահմանը ասել է, որ գործողության ընթացքում զոհվել է առնվազն 13 մարդ, այդ թվում 4 երեխա և 3 կին։ Մեկամյա տղամարդը, որը անկանոն կրակոցներ է արձակել Օրավիլում Greyhound-ի ավտոբուսի ուղությամբ, սպանել 43-ամյա մի կնոջ և վիրավորել 4 այլ անձան, ձերբակալվել է Walmart հանրախանութում քաշքշուկից հետո մերկ վիճակում։ Լոս Անջելես ընթացող ավտոբուսը 3-3-ին կանգնած է եղել, երբ Սադի Քոլմենը սկսել է կրակել ուղևորների ուղությամբ։ Բյութ Քաունթի շերիֆի փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 3-3-ին ժամը 7:30-ի սահմաններում Սակրամենտոյից 65 մղոն դեպի հյուսիս գտնվող Օրավիլ քաղաքում։ Ժամանած ոստիկանները խուզարկությամբ 1 տասնյակից ավելի պարկուշներ են հայտնաբերել։ Գտել են նաև հանցագործության ատրճանակը։ Ականատեսները պատմել են, թե Քոլմենը մտել է ավտոբուս, ցույց տվել հրազենը և ասել, թե Լոս Անջելեսը վտանգավոր քաղաք է, պետք չէ գնալ այնտեղ, ապա կրակոցների արձակել։ Քոլմենը դրանից հետո փախել է, կռվի բռնվել մի ծանոթ աշխատողի հետ, թաքնվել Walmart-ի տարածքում։ Տեսնելով ոստիկաններին, նա սկսել է պատառոտել հագուստները։ Քոլմենին մեկ վիճակում տեղափոխել են ոստիկանություն։ Կրակոցների հետևանքով մի կին է մահացել։ 32-ամյա տղամարդը բազմաթիվ վնասվածքներ է ստացել և ծայրահեղ ծանր վիճակում է, ինչպես և 25-ամյա հղի մի կին։ 11-ամյա մի երեխա կայուն ծանր վիճակում է, իսկ 38-ամյա տղամարդը թեթև վնասվածք է ստացել։ Քոլմենը հարուստ քրեական անցյալ ունի և հետախուզվում էր Ալամիդա քաունթիում զենք կրելու մեղադրանքով։ Ռիվերսայդից կոնգրեսական Մարկ Թքանոն առաջարկել է Կալիֆոռնիայում ներդնել 4-օրյա աշխատանքային շաբաթ, աշխատաժամանակը 40 ժամից կրճատելով մինչև 32 ժամվա։ Թքանոն իր առաջարկը փաստարկում է հեռավար աշխատանքի և աշխատակիցներին պաշտպանելու հանգամանքով։ 2 տարի տևած համավարակից հետո, որը հարկադրեց միլիոնավոր մարդկանց աշխատել հեռավար, կարող ենք վստահաբար ասել, թե չենք կարող և իրավունք չունենք պարզապես վերադառնալ սովորական կյանքին։ Մարդկանց առողջությունը վատթարացել է, իսկ աշխատավարձը նույնն է մնացել, ասել է նա։ Եթե օրինագիծը ընդունվի, գործատուները ստիպած կլինեն լրացուցիչ գումարներ վճարել 32 ժամից ավելի կատարված աշխատանքի համար։ Արտահոսք ռուս-ամերիկյան փաստաթղթերից։ 3 իսպանական ELPA-ի սպարբերականը հրապարակել է փաստաթղթեր, որոնք ներկայացված են որպես ՆԱՏՕ-ի և Միացյալ Նահանգների պատասխաններ անվտանգության երաշխիքների վերաբերյալ Ռուսաստանի ներկայացրած պահանջներին։ Ակնհայտ է, որ դա տեղեկատվական արտահոսք է, թեպետ դժվար է հստակ ասել, թե կողմերից որ մեկն է դա նախաձեռնել։ Արդյոք փաստաթղթերն իրական են։ Արձագանքելով այդ հարցին, պետական դեպարտամենտի խոսնակ Նետ Փրայսն ասել է, որ դրանցում չեն տեսնում որևէ բան, որը թույլ կտա ենթադրել, թե փաստաթղթերն իրական չեն։ Արևմուտքը ոչ միայն մերժել է ռուսների պահանջներն, այլև իր կողմից է պահանջներ ներկայացրել։ Մոսկվան 2021 թվականի դեկտեմբերի 15-ին Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-ին փոխանցել է պայմանագրերի նախագծեր, որոնց առանցքային դրույթները հետևյալն են։ Արևելյան ուղղությամբ ՆԱՏՕ-ի ընդարձակումը բացառելու համար երաշխավորել, որ Դաշինքին չեն անդամակցի Ուկրաինան և այլ երկրներ, այստեղ խոսքը Վրաստանի մասին է։ Հեռացնել ռազմական ենթակառուցվածքը Հյուսիսատլանտյան Դաշինքին 1997 թվականից հետո միացված երկրներից, դադարեցնել ցանկացած ակտիվություն արևելյան Եվրոպայում, Ուկրաինայում, Անդրկովկասում և Կենտրոնական Ասիայում, Ռուսաստանի սահմանների մոտ չտեղակայել հարվածային սպառազինություն։ Նախագծերում եղել է նաև կարևոր մի շարք այլ դրույթներ, ընդ որում ռուսները նկատել են տվել, որ պահանջները վերանայման ենթակա չեն, ինչի կապակցությամբ արևմուտքում արձագանքել են, թե դրանք ոչ թե քննարկվելիք առաջարկներ են, այլ վերջնագիր։ Այդ հարցերի շուրջ հունվարի 10-ին Ժնևում բանակցել են Միացյալ Նահանգների և Ռուսաստանի արտաքին գերատեսչություն ների ղեկավար
ղեկավարների տեղակալներ՝ Ուենդի Շերմանը եւ Սերգեյ Ռյապկովը։ Հունվարի 12-ին Բրյուսելում գումարվել է ՆԱՏՕ-Ռուսաստան խորհրդի նիստը, եւ հունվարի 13-ին Վիեննայում քննարկումները շարունակվել են ԵԱԿ-ի մշտական խորհրդում։ Արևմուտքը խոստացել է գրավոր պատասխան ներկայացնել ռուսներին։ Հունվարի 26-ին Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպանը այցելել է արտաքին գերատեսչություն եւ հանձնել է պաշտոնական պատասխանը, որի կապակցությամբ ռուսները հաջորդ օրն ասել են, թե այն լավատեսություն չի ներշնչում։ Ինչ են Կրեմլին ասում Բրյուսելն ու Վաշինգտոնը։ Ահա ՆԱՏՕ-ի արձագանքը. ՆԱՏՕ-ն պաշտոնական դաշինք է եւ Ռուսաստանի համար սպառնալիք չի հանդիսանում։ ՆԱՏՕ-ն Եվրոատլանտյան տարածաշրջանում ձգտում է խաղաղության, կայունության եւ անվտանգության եւ սատարում է ամբողջական, ազատ եւ միասնական Եվրոպային։ Լոս Անջելեսի ոստիկանության 2 աշխատակիցներ եւ մի պատահական քաղաքացի տեղափոխվել են հիվանդանոց Սաութ Լոս Անջելեսում տեղի ունեցած վթարի հետևանքով։ Դեպքը տեղի ունեցել այս գիշեր ժամը 5:19 սահմաններում Ֆլորենս Ավենյուի եւ Վերմոնտ Ավենյուի խաչմերուկում։ Ոստիկանական մեքենան հազանգ էր ստացել կողոպուտի մասին եւ ոստիկանական մեքենան սկսել է հետապնդել կասկածյալի մեքենան միացված փարոսիկներով։ Մեքենան շրջադարձի ժամանակ վտանգավոր հնարք է կատարել, իսկ ցանկապատը խանգարել է տեսանելիությանը եւ պատահական մի մեքենա բախվել է իրավապահների մեքենային։ Ժամանած պարամեդիկները օգնություն են ցուցաբերել երկու ոստիկաններին եւ վթարված մեքենայի վարորդին։ Երեքին էլ տեղափոխել են հիվանդանոց, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Իսկ Մարիխուանայի խանութի կողոպուտի մեջ մեղադրվողները կարողացել են փախուստի դիմել դեպքի վայրից։ Ոստիկանությունը հետաքննում է Հանդուգան կողոպուտի դեպքը Ֆերֆաքսում։ Երկու քույրեր դպրոց էին գնում, երբ հարձակման են ենթարկվել, գողացել են նրանց բջջային հեռախոսները։ Ֆերֆաքսի ավագ դպրոցի աշակերտուհի Ալեքսա Մեզայի խոսքով հարձակվող կինը հարվածել է իր աչքին, քաշել մազերը եւ բրունցքով հարվածել։ Քույրը փորձել է օգնել նրան, սակայն ևս ծեծի է ենթարկվել։ Երկու կին եւ երկու տղամարդ են եղել հարձակվողները, իսկ դեպքը տեղի ունեցել 7600 Melrose Avenue հասեյում Urban Outfitters խանութի դիմաց։ Խանութի աշխատակիցն է քույրերին տարել ներս ոստիկանություն զանգել։ Լոս Անջելեսի ոստիկանությունից հայտնել են, թե հետաքննում են դեպքի հանգամանքները։ Ըստ ականատեսների արձակվողները եղել են Save Guini Kia Magnishi մեքենայով։ Հազարավոր մղոններ հեռու մոլեգնող վատ եղանակային պայմանները ազդել են նաև Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանի վրա, որտեղ այսօրերին արևային եղանակ է։ Տասնյակ չվերթներ են չեղարկվել փոթորկի հետևանքով, որը անձրևներ, ձյուն և սառնամանիքներ է բերել միջին արևմուտքին։ Տեքսասում ևս իրավիճակը մտահոգիչ է, մեկ տարի առաջ այնտեղ վատ եղանակը 200 կյանք էր խլել, հանգեցրել խոշորագույն էլեկտրախափանմանը։ Այժմ այդ նահանգը պատրաստվում է հնարավոր փոթորկին։ Հարավային Կալիֆոռնիայում առայժմ փոթորիկ չեն սպասում, սակայն չվերթների խախտումներ նկատվում են։ Ողջ երկրում 3000 չվերթ է չեղարկվել վատ եղանակի պատճառով։ Լոս Անջելեսում այս պահին չեղարկված չվերթների քանակը 68 է։ Հավանայի ամախտանիշը մոլեգնում է։ Ամերիկյան հետախուզական համայնքի ղեկավարության հրապարակված զեկույցում ասվում է, որ ավելի քան 1000 դիվանագետներից եւ հետախուզական պաշտոնյաներից շատերը, ովքեր տարապել են առեղծվածային հիվանդությամբ, որը հայտնի է որպես Հավանայի համախտանիշ, կարող են տուժած լինել իմպուլսային էլեկտրոմագնիսական էներգիայի օգտագործումից։ Իմպուլսային էլեկտրոմագնիսական էներգիան հատկապես ռադիոհաճախականության տիրույթում խելամիտ բացատրություն է ականջի ցավի, գլխապտույտի եւ Հավանայի համախտանիշի մյուս ախտանիշների համար, որոնք այդպես են անվանվել, քանի որ Հավանայում Ամերիկայի դեսպանատունն առաջինն էր հայտնել առեղծվածային ախտանիշների մասին։ Զեկույցը պատրաստած փորձագետների խումբը գլխավորում է ազգային հետախուզության տնօրեն Ավրիլ Հեյնսը եւ CIA-ի փոխտնօրեն Դեյվիդ Քոենը։ Տուժած մարդկանցից մի քանիսի ախտանիշների համակցությունը դժվար է բացատրել հայտնի բնական կամ բժշկական պատճառներով, ասվում է զեկույցում։ Զոհերի ընդհանուր թիվը չի արտացոլվել զեկույցի գաղտնազերծված ամփոփագրում։ Փաստաթղթում նշվում է, որ Հավանայի սինդրոմի դեպքերը
ընկերներ են գրանցվել նաև Ռուսաստանում, Չինաստանում, Տաջիկստանում և Աֆրիկյան որոշ երկրներում։ Փորձագետների եզրակացությունները կրկնում են Գիտությունների ազգային ակադեմիայի 2020 թվականի ուսումնասիրության արդյունքները։ CIA-ը հունվարի 20-ին հետաքննության ընթացքի վերաբերյալ միջանկյալ զեկույց էր հրապարակել, որում ասվում է, որ այսպես կոչված առողջական անոմալ միջադեպերի մեծ մասի հետևում կանգնած է Ռուսաստանը կամ այլ օտար երկրյա ուժ։ CIA-ի զեկույցում նշվում է նաև, որ շուրջ 2 տասնյակ գործեր դեռևս պարզված չեն։ Զեկույցի հեղինակները ոչ մեկին չեն մեղադրում էլեկտրամագնիսական էներգիայի օգտագործման համար։ Փորձագետների կողմից արված եզրակացությունները ամենայն հավանականությամբ հիասթափություն կառաջացնեն Ամերիկայի կառավարության աշխատակիցների մոտ, ովքեր տարապում էին Հավանայի համախտանիշով և դեռևս իրենց քրոնիկական հիվանդությունների հստակ բացատրությունը չեն ստացել։ Մենք չենք վերագրել այն օտար երկրյա հակառակորդին կամ որևէ մասնավոր անձի, մենք հետևել ենք պատճառահետևանքային մեխանիզմին, լրագրողներին ասել է ամերիկյան հետախուզության աշխատակիցը, ով ծանոթ է զեկույցի ամբողջական բովանդակությանը։ Հիմնվելով բժշկական զեկույցների և բժիշկների և տուժածների հետ հարցազրույցների վրա, հանձնաժողովը եզրակացրել է, որ ախտանիշներն իրական և համոզիչ են։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Աթինաս Քեք Ստուդիո Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեն պատրաստել տորթեր, սպանջ քեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք կեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Աթինաս Քեյք Ստուդիո, պաստառին երևացող հեռախոսահամարներով։ Համարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն ևս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818 500 8008 հեռախոսահամարով։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը տեղի կունենա փետրվարի 24-ին Վիեննայում։ Այս մասին հայտնում է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը։
Հայ և թուրք ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլաչի առաջին հանդիպումը կայացել է հունվարի 14-ին Մոսկվայում, որից հետո կողմերը հայտարարեցին, թե համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Երկու շաբաթ առաջ Հայաստանը հանդես է եկել Ադրբեջանի հետ սահմանի սահմանազատման նոր առաջարկներով։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Նրա խոսքով հայկական կողմը որոշ պայմաններ է առաջ քաշել Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանի սահմանագծման և սահմանազատման հանձնաժողովի աշխատանքները սկսելու համար։ Ադրբեջանը հայտարարել է, որ կարող է սկսել այդ գործընթացը, բայց առանց որևէ պայմանի։ Հունգարացի պաշտոնակցի հետ Բաքվում տեղի ունեցած համատեղ ասուլիսի ընթացքում նշել է Բայրամովը, հավելելով, որ սահմանների սահմանազատման հարցում կրեատիվ մոտեցումների կարիք չկա։ Միջազգային սահմանները պետք է ճանաչվեն Հայաստանը, որը 30 տարի օկուպացրել է ադրբեջանական հողերը, չունի իրավական, քաղաքական կամ բարոյական իրավունք սահմանների սահմանազատման հարցում որևէ պայման դնելու։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցման պնդել է Ադրբեջանի դիվանագիտության ղեկավարը։ Բայրամովը նաև Հայաստանին մեղադրել է Եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը տապալելու համար։ Պակիստանցի անչափահաս երեխայի մայրը, ով ազգությամբ հայ է, դիմել է ոստիկանություն և պատմել, թե Երևանի 124 մանկապարտեզի դայակները խմբի երեխաների միջոցով ստիպել են իր երեխային ուտել հող, խոտ, կղանք, պարանով կապել են փոքրիկի ձեռքերը և պարանոցը, երկաթյա տակ խաղալիքով այրել կրծքավանդակը։ Ոստիկանությունից փոխանցեցին ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելու հոդվածով քրեական գործ է հարուցվել։ Հոդվածը սահմանում է, եթե արարքը կատարվել է ազգային, ռասայական, կրոնական ատելության կամ կրոնական մոլերանդության շարժառիթով, պատժվում են ազատազրկմամբ 3-ից 7 տարի ժամկետով։ Փաշինյանը Խաչատրյանին։ Սահմանադրության բերումով Հանրապետության նախագահը ըստ էության վերկուսակցական գործունեություն է ծավալում և առաջնորդվում է ազգային և համազգային պետական շահերով։ Այդ մասին կառավարության նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանն, անդրադառնալով Հայաստանի նախագահի պաշտոնում Վահագն Խաչատրյանի թեկնածության առաջադրմանը։ «Ես հավատացած եմ, որ կառավարությունը նույնպես առաջնորդվում է պետական, ազգային և համազգային շահերով, խորհրդարանը նույնպես առաջնորդվում է այդ շահերով. Այստեղ պիտի գործի իշխանությունների բաժանման սկզբունքը»։ Հանրապետությունը հստակ գծագրել է, թե իշխանության տարբեր թևերն ինչ լիազորություններ ունեն և ինչպես պետք է համագործակցեն։ Եվ այո, շատ կարևոր եմ համարում, որ իշխանության թևերը մեկը մյուսին լրացնում են և ոչ թե հակադրվեն, ինչը չի նշանակում, որ չկա բանավեճ, ասել է Փաշինյանը։ Նա հավելել է, թե կառավարության և քաղաքացիական պայմանագիր խմբակցության խորհրդարանական մեծամասնության միջև էլ կան մշտական բանավեճ, հարցերի քննարկում։ Ավելին, կառավարության ներսում էլ կա մշտական բանավեճ, և դուք նշում եք նախարարական կոմիտեները, տարբեր քննարկումները, նրանք, ովքեր մասնակցում են այդ նիստերին, կարող են արձանագրել այդ փաստը։ Այստեղ խնդիրը հետևյալն է. իսկապես մենք ընդհանուր ուղենիշ, ընդհանուր ռազմավարություն ունենանք։ Իշխանության բուրգի ներսում հակադիր շարժումներ չլինեն, որովհետև բոլոր դեպքերում հակադիր շարժումներն իշխանության ներսում աշխատանքի մեխանիզմ են խաթարում։ Կրկին ասում եմ, սա չի նշանակում, որ բոլորն ամենտեղ, ամեն ինչում ունեն նույն կարծիքը։ Ոչ, նշանակում է, որ քննարկումների արդյունքում կարողանում են գալ ընդհանուր եզրակացության և ընդհանուր կարծիքի։ Եվ այդ ընդհանուր կարծիքն ունի որոշակի կոմպոնենտներ արտահայտված տեսակետներից, մտքերից։ Ըստ Փաշինյանի առաջադրման հարցում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության, քաղաքացիական պայմանագիր խմբակցության միջև կա ներդաշնակություն, ինչը վստահություն է տալիս, որ առնվազն երկրորդ փուլում մենք կունենանք Հանրապետության նախագահի ընտրություն։ Ընտրությունը կկայանա և մենք կշարունակենք մեր գործունեությունն արդեն նոր կարգավիճակում, որից հետո կառավարության կազմում կլինի համալրում, բնականաբար նոր նախարար կնշանակվի, բայց իրադարձություններից առաջ չանցնենք։ Այս պահին արձանագրումն այն է, ես ճիշտ հասկացա, պարոն Խաչատրյան, որ մինչև Հանրապետության նախագահի ընտրությունը լիարժեք կերպով շարունակելու է կատարել նախարարի պարտականությունները։ Ի դեպ, Վահագն Խաչատրյանը միայն այսօր է դիմում ներկայացրել Հայ ազգային կոնգրես անդամությունը դադարեցնելու մասին։ Կանադայում շարունակվում են բեռնատարների վարորդների ցույցերը պարտադիր պատվաստման և կարանտինի դեմ։ Օտավայի ոստիկանապետը նախազգուշացրել է, որ ցույցերը ցրելու համար կարող են ներգրավել զինվորականությունը, քանի որ
Ոստիկանությունը չունի ռեսուրսներ մայրաքաղաքում կայանված բեռնատարների շարասյունը հեռացնելու համար։ Միևնույն ժամանակ նա հայտնել է, որ զինվորականությանը ներգրավել է լուրջ վտանգ է պարունակում, քանի որ հավանական է ցուցարարները զինված են։ Իրավիճակը մի քանի օր է լարված է նաև Ալբերտա նահանգի Ամերիկայի հետ սահմանակից Քուց քաղաքում։ Տասնյակ բեռնատարներ արգելափակել են գլխավոր մայրուղիներից մեկը։ Քաղաքը կարևոր սահմանային անցակետ է Ալբերտայի ՄՍ-ի արտահանման և անաստամբուցական գերերի ներմուծման համար։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան և Թուրքիան համաձայնագիր են ստորագրել, որով կընդլայնվի Ուկրաինայում թուրքական բայրակտար անօթաչու թռչող սարքերի արտադրությունը։ Թուրքիայի կողմից Ուկրաինային զենք մատակարարելը սադրանք է արկա աշխարհակաղակական բարդ իրավիճակում և Անկարայում դա չեն կարող չհասկանալ։ Ռիա Նովոստիին տված հարցազրույցում նման կարծիք է հայտնել Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի պետական ինքնիշխանության պաշտպանության անձնաժողովի ղեկավար Անդրեյ Կլիմովը։ Այս իրավիճակում Ուկրաինային սպառազինություն մատակարարելը ինքնին սադրանք է, դա չհասկանալ Անկարայում չեն կարող, բայց միևնույն է անում են, ինչը ցավալի ասել է Կլիմովը, ընդգծելով, որ Թուրքիայի դրդապատճառները հասկանալի են։ Մի կողմից Անկարան փորձում է լուծել իր ֆինանսական հարցերը, հիշեցնել իր մասին, առաջ տանել իր սպառազինությունը։ Բացի այդ, Թուրքիան ցանկանում է դառնալ այդ մեծ խաղի մասնակիցը, հավելել է նա։ Ռուսաստանը երրորդն է Հայաստանին վտանգ ներկայացնողների թվում։ Հայաստանի անվտանգությանը վտանգ ներկայացնող երկրների վարկանիշում Ռուսաստանը զբաղեցրել է երրորդ տեղը, վկայում են IRI-ի ինստիտուտի հարցման տվյալները։ Հետազոտության համաձայն Մոսկվան սպառնալիք է համարում հարցվածների 11%-ը, առաջին տեղը զբաղեցնում է Թուրքիան 88%, իսկ երկրորդը Ադրբեջանը 81%։ Ինչպես նշվում է հարցման մեջ, մասնակիցները կարող են տալ մի քանի պատասխան։ Հարցվածները Ռուսաստանը քաղաքական և տնտեսական սպառնալիք են համարում։ Այս մասին հայտարարել են հարցվածների 15%-ը և 17%-ը, սակայն այս հարցերում առաջին տեղերը կրկին զբաղեցնում են Թուրքիան 90% և 68% և Ադրբեջանը 77% և 52%։ Ընդ որում հայերի 57%-ը Մոսկվան Հայաստանի համար կարևորագույն քաղաքական գործընկեր է համարում, հարցվածների ևս 50%-ը Ֆրանսիան է համարում այդպիսին, իսկ հարցվածների 38%-ը ընտրել է Ամերիկան։ Ինչ վերաբերում է տնտեսական համագործակցությանը, ապա այստեղ նույնպես Ռուսաստանն առաջատար է։ Հարցվածների 61%-ը Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի հիմնական գործընկերն է համարում տնտեսության մեջ։ Հայերի ևս 40%-ը ընտրել է Իրանը, իսկ 29%-ը նշել է Չինաստանը։ Հայաստանի բնակիչները դժգոհ են վարչապետի աշխատակազմի աշխատանքից, այս մասին են վկայում IRI ինստիտուտի հարցման տվյալները։ Հետազոտության համաձայն վերջինիս աշխատանքից շատ դժգոհ է հարցվածների 33%-ը, մասամբ գոհ 30%, որոշչապով դժգոհ 15% և միայն 19%-ն է լիովին գոհ աշխատակազմի աշխատանքից, իսկ 4%-ը չի կարողացել պատասխանել կամ հրաժարվել է պատասխանել։ Ընդ որում նախագահի աշխատակազմի աշխատանքից դժգոհ է 39%-ը, մասամբ գոհ է 26%-ը, որոշչապով դժգոհ է 14%-ը, գոհ է ընդամենը 9%-ը։ Հարցման համաձայն բանակի ղեկավարության աշխատանքից դժգոհ է քաղաքացիների 36%-ը, որոշչապով դժգոհ է 18%-ը, մասամբ գոհ է 29%-ը և միայն 11%-ն է լիովին բավարարված։ Ինչ վերաբերում է դատարաններին, ապա 27%-ը շատ դժգոհ է դատարանների աշխատանքից, 29%-ը մասամբ է գոհ, 20%-ը որոշչապով դժգոհ է, միայն 8%-ը դրական է գնահատել դատարանների աշխատանքը։ Միաժամանակ կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքից մասամբ գոհ է 34%-ը, շատ դժգոհ 20%-ը ևս 23%-ը լիովին բավարարված։ Նշենք, որ հարցումն իրականացրած միջազգային հանրապետական ինստիտուտը IRI-ը շահույթ չհետապնդող կազմակերպություն է համարվում, որի տնօրենների խորհրդի նախագահը սենատոր Դեն Սալիվանն է։ Մետա ամերիկյան ընկերության արժեթղթերի գնանշումները Նյու Յորքի ֆոնդային բորսայում նվազել են մոտ 22%-ով չորեքշաբթի աջուրդների ավարտից և երամսյակային հաշվետվության հրապարակումից հետո։ Աջուրդների հարթակի տվյալներով աջուրդի ավարտից 1.5 ժամ հետո ընկերության արժեթղթերի գնանշումները Նասդակ էլեկտրոնային բորսայում նվազել են 22.35%-ով, չնայած հասույթի 20% աճին զուտ շահույթը 2021 թվականի 4-րդ երամսյակում
2020 թվականին նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 8%-ով, երբ ընկերությունը դեռ կրում էր Facebook անունը։ Բացի այդ, ընկերությունը ներդրողների նախազգուշացրել է, որ Meta-յում աճի վրա առաջին եռամսյակում ազդելու է այլ սոցիալական ցանցերի կողմից մեծ մրցակցությունը նոր ակտիվ օգտատերերի համար։ Ընկերության կանխատեսումներով հասույթի աճը հաջորդ եռամսյակում կկազմի 3-ից 11%։ Մետան նաև ակնկալում է զգալիորեն ավելի շատ ծախսեր այս տարի 95 միլիարդ դոլար անցած տարվա 71.17 միլիարդի համեմատ։ 2022 թվականին աշխարհը կտեսնի Իլոն Մասկին նոր արտադրանքը՝ Tesla Phone-ը։ Այն կլինի ոչ միայն սմարթֆոն, որը կարող է մրցակցել այսօր շուկայում գերիշխող բոլոր հսկաների հետ, այլև իսկապես լավագույն սմարթֆոնը, որը ամենայն հավանականությամբ առկա բոլոր սմարթֆոններին մի քանի քայլ հետ կթողնի։ Շատերը անպայման կորոշեն ձեռք բերել Tesla Phone-ը, քանի որ այն լինելու է յուրահատուկ սմարթֆոն, հնարավորություններով, որոնք երբևէ հասանելի չեն եղել այսօր գոյություն ունեցող սմարթֆոններում։ Tesla Phone-ի մշակման պրոցեսում անմիջական մասնակցություն է ունեցել հենց ինքը՝ Իլոն Մասկը։ Կիևում Թուրքիայի և Ուկրաինայի միջև համաձայնագիր է ստորագրվել, դիտենք Դավիթ Ղոլազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։